Էս ինչ լավ գին ա, 279 եվրո Վալբերգում 10 կիլոգրամանոց լվացքի մեքենա է, տեսնես չորացնում էլ ա, բայց էս ֆիրման ծանոթ չի Վալբերգ։ Ինչևէ, լավ առաջարկ ա երևում։ Բայց այստեղ ոչ թե գովազդի համար ենք հավաքվել ընկերներ, ընկերներ ջան, այլ գնում եմ, ասեցի, չէ, պետք է այսօր նախկին աշխատավայրիս մոտով, հենց այն որ ասում ա դրան մոտով անցնելու եմ։ Իմացաք, արդեն գաթա եմ պատրաստել ու գնում եմ այնտեղ, կոլեգաներիս կտեսնեմ նախկին, մի խոսքով։ Ու այնտեղ լիքը գործեր ունեմ անելու, այսօրվա օրը չգիտեմ ոնց եմ, համ տանը շատ գործեր ունեմ անելու, համ դրսում ձայնս լսվում է, այստեղ աղմուկը շատ ա, սպասում եմ ավտոբուսը գա, հենց ավտոբուսը գա ու միանգամից կշարժվեմ։ Մե Ալեքս ջան, արի բալես իրար հետ գնանք, բայց հետո հասկանում եմ, որ Ալեքսը եթե գա, շատ չենք հասցնի ինչ որ տեղեր գնանք։ Ստեղ ուղղակի էս պաղպաղակը տեսա, հիշեցի, որ իր սիրած պաղպաղակն է այստեղ, բայց դե ընկերներ, հիմա H&M-ում պետք է նայեմ, տեսնեմ ինչ ունեն, պետք է բարձրանամ Primark, պետք է բարձրանամ, չէ, Action պետք է գնամ, այստեղ շոկոլադն է մրգերով, շոկոլադը վատում են, պետք է այսօր հասցնեմ Lidl էլ գնամ, չգիտեմ ոնց եմ հասցնելու այս ամենը, արդեն ժամը 1-ի կողմերն ա մեր մոտ։ Տոկոս, ինչեր են, ամառային շորեր եմ նայում հիմնականում, չնայած այս էտապում 1 եվրո 99 ցենտ արժի այս շորը։ Սոլդ է 2 եվրոյով, 15 եվրոյով մոտ շորա, բայց էս պետք է իդեալական ֆիգուրա ունենաս, որ բան անի, ոնց որ ընդգրկող ա էլի։ Էս է 12.99 արժի։ 7.99, էս ինչքան է, էս լավն ա, 14.99։ Էս վատը չի, սրանք վատը չեն իրականում, բայց երկարթև են ամառային, ստեղ կարաս հագնես Բելգիայում, սրա տիպի ունեն, այս սրա վրա զաղ չկա։ Ընկերներ, լավ, աներկևում էլ կունենան, այ, ստեղ ինչեր են, էս ինչքան ա, 24.99, էս ինչ ա, սենց։ Ստեղ զեղչ չկա, կա, բայց մեծ զեղչեր չեն, մանկական բաժնում որ են, մեծ զեղչերն եմ ես փնտրում։ Սրանք, սրանք են զեղչ։ Այս կնոջը չխանգարեմ։ Էս ինչ ա։ Սենց մի հատ սառոչկա, Ալեքսը, եթե չեմ սխալվում, ունի, էլի էստեղից, էս խանութից։ Բայց սառոչկա պետք չի, սենց նմանատիպ բաներ ունի, չի հասցնի հագնի։ Ջեսի կրեմը պետք ա վերցնեմ, դրա համար եմ եկել։ Տեսնենք ունեն, չունեն, պիտի որ ունենան։ Անփոխարինելի կրեմն ա դարձել, ես anti-aging-ը Rituals-ի 35.90 արժի, 35 եվրո 90 ցենտ։ Ասում ա երկու հատ վերցրու, Լյաննա ջան։ Էլ ինչ ունեն, Energizer։ Ինձ թվում ա այսքանը և վերջ, ես այս պահին ոչինչ չունեմ այստեղից գնելու, բայց երկու հատ որ վերցնում եմ, բանը, նվեր էլ կլինի էլի այստեղից։ Հեսա կառաջարկեն, տեսնեմ ինչ են նվիրում։ Գիտեի, այստեղ նվեր տվեցին ինձ ընկերներ։ Ստեղից մտնում եմ Primark, շոսեայում կարելի էր տեսնել Ալեքսի համար ինչ բասանաշկաներ ունեն, դե լավ, ոչինչ։ Ինչ անեմ, լավ, Primark կմտնեմ, հետո ստեղ էլ ա զեղչ։ Էլ շատ, ամեն ինչ պետք է շատ արագ անեմ։ Իհարկե ամեն ինչ չեմ հասցնի տեսնեմ, ինչ որ տեսնեմ, տեսնեմ։ Հիմնականում գիտեք ինչ եմ ուզում, թեթև շորեր, ստեղ անիմաստ ա մտնելը, ժամանակ չկորցնեմ, ամառային, թեթև շոր, որ հեշտ լինի հագնելը։ Այս չէ, այս գիշերանոցը, կոմբինացիա, ռեդուկսիոն։ Այս ինչ է, այս վատը չի, լավն է։ 10 եվրո արժե, զեղչվել է։ Պարմիկներ են, 1 եվրո արժեն։ Ներքևները, վերևները, ինչ որ, բայց փոքր չափսեր են։ Պետք չի, ստեղ ինչ է։ Ծովափնյա շալվար։ Այստեղ 8 եվրո արժեն սենց սառոչկաներ։ Այս ինչ արժե, 10 եվրո։ Շորը վատը չի, 7 եվրո։ Այստեղ ինչ ունենք։ Սա, բայց այս բանը չգիտեմ լավ կլինի, թե չէ։ Շորտիկով է, երևի լավ կլինի, էլի, հանգած է, պետք տեսնել։ Կուպալնիկներ, ինչ արժեն, 18, ոնց որ զեղչ չկա։ Այստեղ ինչ ունենք։ Լավ, այս պահին ինձ կուպալնիկ պետք չի, ինչի եմ մտել կուպալնիկների մոտ, ընկերներ, այս էլ ա լավ է, 14 եվրո արժե։ Սենց լայն։ Ինձ թվում է ամառվա համար հավես բան ա, բայց թափանցիկ ա մի քիչ, շատ բարակ ա։ Հերթերը չեք պատկերացնի, թե ինչ հերթ ա, կասայի մոտով էի անցնում նոր, ահռելի հերթ ա։ H&M-ում էլ էր հերթ, ստեղ էլ ա հսկայական հերթ։ Եթե մի բան վերցնես, մի ժամ որ պետք ա հերթ կանգնես։ Սենց շորտերները հարմար են ամռանը, էս ինչ ա։ Ռուսկա։ Ճիկուտս դեռ ցավում ա, սենց բաներ չեմ կարող հագնեմ, բոթասները հազիվ եմ հագնում, փափուկ ա այդ, կոնկրետ այդ մի բոթասն եմ կարողանում հագնել, բայց էս օրինակ բաց է, սենց կկարողանամ երևի թե հագնել։ Բոթասների վրա է զեղչ, 10 եվրո են, 17-ից իջել է։ Այս պլպլիկ բաները 7 եվրո են։ Ստեղ ինչ ա։ Այս էլ ա լավ ա, շորից ա։ 10 եվրո արժե։ Ամառային սենց ինչ-որ թեթև բաներ, բայց չգիտեմ ինչքանով հարմար կլինի, ոտքը մեջ են։ Պիժամաներ։ Տեսնենք, պլեչիկով պիժամաներ ունեն այս մարդիկ ամառային։ Կունենան, բայց այս շալվարով ա, օրինակ։ Պլեչիկը լավ ա, բայց շալվարը շոքելի ա, շորտեր կարելի էր ունենալ։ Պիժամաները իրանց ամենալավն են, համ տեսականին ա լավ ա, համ գինը, համ որակը։ Պիժամա եմ նայում, դե իմ 2XS, 2XS, XS չէ, XL կամ L։ Ստեղ փոքրներն են։ Նենց է չի որ ասեմ զեղչ ա, փոքրերն են մնացել։ Առանց զեղչ պիժամաներն են, բայց մեծ չափ չկա։ XS, XS, M, M-ը փոքր է, գոնե 2XL ա, էսի вообще մեծ ա։ Ինձ թվում ա բոլորը շոկել են ու եկել են մեծ չափի պիժամաները գնել են։ Պլեչիկներով չկա։ Մինչև հնարավոր անհնար հատվածները գնացի, բայց մեծ չափի շորտիկով և պլեչիկով չկա։ գտա, սաղ էս, էս որ L ա գրած, L չի իրականում։ Նայում եմ մեջը, հələ կարող է L-ը всё-таки։ Կարող է էս L, բայց էս բանա, էս տրուսիկի նման ա բանը, մի քիչ երկար շորտիկ եմ ուզում, սրա մոդելը չեմ հավանում։ Որ է։ L ա էս։ Շուշերադնի բաժնում նորություններ կան, իմ համար նորություններ, քանի որ ես էստեղ չեմ եղել ու շատ հավանեցի այս թենիկները, ափսեներն էլ, բայց թենիկը դե այդքան չես օգտագործում։ Սրանք էլ են լավ են, 4 եվրո արժի։ Էս էլ լավ է, էլի 4 եվրո։ Սրանք փոքր են, մի քիչ 3 եվրո են, էս ինչի համար է։ 6 եվրո արժի պլաստմասը։ Տեսնեմ ուրիշ էլ ինչ կա այստեղ։ Կարաքաման ես ունեմ։ Իմը հարմար սիրուն կարաքաման է, չեմ ուզում փոխել։ Չէ, հիմնականում էս եւի անգլիացիների համար է հարմար, իրանք են սիրում թեյ խմել ամեն օր։ Մենք սուրճ ենք խմում, իրենք թեյ։ Ստեղ ինչեր են, շշեր։ Ջրի շշեր են։ Նանտալեցին կարելի է վերցնել նոր շիշ։ Տեսնես ինչ տարբերակ կուզենա ինքը։ Բայց ինքը ինձ թվում է մի քիչ ծանրոտ է։ Կարող է տերմոս է, տաք է պահում։ Ջուր էլ որ լցնես, ինձ թվում է ծանր կլինի պայուսակի մեջ, բայց սիրում եմ։ Այս աղջիկների համար է։ 7 եվրո արժի։ Սրանց վրա է զեղչ։ Տեսնես լավ է աշխատում, մեկ-մեկ վերցնում ես, լավ չի աշխատում, այս սենց նենց է պզում։ 3 եվրո է, սա լավ է։ Սա օճառի աման է, ինչքան է։ Օճառը 7 եվրո է։ Զեղչ չկա ոնց որ թե օճառի աման է։ Բայց հեչ լավ բաներ չկան։ Բայց մանկական բաժնում շատ շորեր չկան, ընդհանրապես կարելի ասել ոչ մի բան չկա այստեղ։ Էլի ոչինչ, ինձ ավելի շատ ձմեռային բաների վրա է այս կողմում այծյալներ, մայծյալներ, զեղչը 4 եվրո արժի այս այծյալը, 8-ից կես գին ա դառել։ Ները չգիտեմ ինչի համար են, բայց շատ, շատ բարակ ա, 20 եվրո է, 60-ից ա զեղչը։ 60 ա, թե 68, նույնիսկ 60 չէ, 20 եվրո է զեղչը, էս սիրելի համար, չգիտեմ, մեծանում ա, կարող է մեծանում, ա, կարող է այն որ բան ա, է անում, զիպով ա, զիպ չէ, ոնց էր անում, այն որ փոքրացնում են տոպրակները, մտքիցս անցավ, երևի դրանցով ա։ Եկեք բացեմ, բացեմ, կտեսնեմ։ Նասոսով փոքրացնում ես։ Հա, թե չէ։ Ասենց մեծանում է, մեծանալու հատվածներ իրոք։ Այստեղ ինչ է լինում, իրը սրացել կնես։ Մեջ բանի համար է, համակարգչի համար է երևի։ Չէ, ինձ թվում էր կարող է զիպ ա լինում, բայց չէ, զիպ չի լինում։ Տարօրինակ ա, այս մասը ոնց ենք օգտագործելու։ Սենց, հա։ Չէ, չեմ կարծում հարմար կլինի։ Կամ էս պետք է բիզնես ճամփորդության համար մենակ օգտագործվի, ինձ տենց թվաց։ Բաժնում համարյա թե հագուստ չկա։ Չափսերը չկան, եթե ինչ-որ տենց հետաքրքիր բաներ չկան։ Միշտ իրանք այնքան լավ բաներ էին ունենում մանկական։ Բայց չունեն, երևի վերջացել ա։ Նույնն էլ տղաների բաժնում էր։ նայում եմ։ Տեսականին քիչ է շատ։ Ահա որ հոգնած եմ, երբ որ մենակ իմ համար չեմ գնում ներանում ու նվերներ եմ գնում նվերների համար, ոնց որ ուզում եմ, որ բոլորի սրտով լինի, ինչ որ վերցնեմ, բայց միևնույն ժամանակ դժվար է բոլորին հավաքել մի տեղում, չեմ պատասխանում իմ զանգերին։ Զանգում եմ, տեսնեմ ով ինչ է հավանում, չի հավանում։ Սիրում եմ էլի, որ բան եմ անում, ասենք, իրանց սրտով լինի, որ իրանք էլ խանութում են, տեսնում են ում համար որ նվեր եմ առնում, ասում են, հավանում են, չեն հավանում, ուզում չեն ուզում, չափսերն ենք ճշտում։ Մի խոսքով հոգնել եմ, ահա որ շատ բան չկար, բայց շատ խոսակցություններ են։ Հիմա Աքսիոնից երկու բան ունեմ վերցնել, վերցնում եմ ու գնանք տուն։ Քանի որ արձակուրդները արդեն սկսել են, ժողովուրդ, ահա որ աստեղ ուր Օկայծում էլ են զեղչեր, բայց չեմ մտնի հաստատ, Օկայծի կգնամ արդեն հետո դպրոցներից առաջ երևի թե, չէ, լավ զեղչեր են, բայց դե։ Անգամից գնում եմ այն հատվածը, որտեղ որ պետք է լինի, ինչ որ փնտրում եմ։ Հուսամ կլինի, թե չէ, որ չեղավ, չեղավ թե։ Ցածր ճնշում ունեմ, երկար ժամանակ չեմ կարողանում թե մնամ դրսում աղմուկի մեջ։ Շատ ահավոր մեծ ցանկություն ունեի նաև գնայի Զարա, բայց չեմ կարա, այսքան մարդու մեջ ու գնալով շատանում են մարդիկ, ընկերներ, գնում եմ տուն, Զարան մնաց հաջորդ անգամ, հաջորդ դասին։ Հետը մաքրել են։ Երեկ որ գալիս է, երեկ էր թե երեկ չէ առաջ օրը, ահա որ լիքը ճանճեր էին ստեղ, շատ-շատ էին։ Մեր տանը սենց բան չի եղել։ Ջեսին ասում եմ, այս ճանճերից հարկավոր է փախնել։ Քանի օր առաջ հարցրի էլ ձեր մոտ էլ ա սենց լիքը ճանճեր, որ ես ինչ հավես են մաքրել, էլ բան չկա, սաղ եղինջներ էին։ Մի խոսքով, ու սենց քայլել չէր լինում, որ անցնում էի, ճանճերը վրա էին տալիս։ Ասում եմ, այս տարի միշտ մոծակ ունեցել ենք, բայց ճանճ երբեք այսքան այս չափի չի եղել ու բոլոր հարևաններով հենց այդ մասին ենք։ Բայց հիմա չկա, օրինակ, ճանճ։ Հետաքրքիր ա, տանը ոնց ա, մեր ճանճերը վերացել են, թե քչացել են։ Նույնիսկ ասում եմ, տեսնես, ինչ կարա լինի այստեղ, որ ճանճերը հավաքվել են այստեղ, այսքան մասը։ Չգիտեմ, մտքովս ինչ ասես չէր անցնում, բայց դե։ Lidl-ը հեսա կփակվի երևի մի կես ժամից, բայց հենց կեսը։ Եթե չեմ սխալվում, ժամը 7-ին ա փակվում, ես այտենց ժամը 6 կոմերն էր ասում եմ, ես շուտ գնամ, ասում եմ, ես հոգես ջրից չեմ, քթելայ կնից, բայց ես քեզ կտանեմ։ Ետ մնաց մեքենայի մեջ, ես շուտ էս ինչ որ վերցնել եմ, վերցնում եմ երեխեք ու գնանք։ Նորություն ա, ոնց որ թե ները մինչև վաղն ա ուժի մեջ։ 07 07, էս ամսի 6-ը չի։ 6-ն է։ Այս մասը вообще դատարկ ա, այս ինչի ա սենց դատարկություն։ Արձակուրդ գնալուց մարդիկ ուտելիքով են գնացել երևի։ Սեղճ ա եղել։ Pour moi, si c'est promo, période promo, il est là. Պրոմո այնտեղ ա, բայց բան չի մնացել պրոմոյից։ Պատկերացնեք, թե ինչքան ժամանակ չունեմ, այս կոֆեն սարքել էի առավոտ, մի քիչ խմել եմ, ինչպես տեսնում եք։ 1/4 մասը ու գնացել էի գործերով։ Ժամը 7:35 ա, նոր մտանք տուն, բայց սենց սառն էլ կխմեմ։ Սառը ջուր կուզենայի խմեի, ինչ էլ է։ Հիմա եկեք արագ անցնում եմ գնումներով, մի երկու բան եմ վերցրել, ձեզ էլ ցույց տամ, ընկերներ։ Ու այսօրվա վլոգը սահմանափակենք, գնամ ոտքերս սենց եմ որ ասում եմ, պարզեմ դիվանին, նստեմ, հանգիստ, հանգստանամ, շորերս կփոխեմ, բայց չէ, շորերս փոխեմ, հետո բայց այդտեղ հավաքել ա պետք։ Ինչևէ, լավ, եկեք նախ անցնում եմ գնումներով։ Ժողովուրդ ջան, հուսով եմ, որ լավ կլսվի, որովհետև միկրոֆոնիս մեջ զարյադկա չկա, չեմ հասցնի դնեմ զարյադկայի, սպասեմ գործերս։ Եկեք նախ Ջեսի առևտուրը տեսակ, ասեցի, այստեղ 36 եվրո էր, երկու հատ վերցրի, ինձ, ինչպես որ գիտե, ամեն անգամ նույն բանը անում են, այս տան իրան հիմա, սա էլ ամառային սենց հավաքածու նվերա, արևային, սրանց ունեցել եմ էլի մի քիչ ուրիշ ձևեր, բայց սենց կանաչ էր, ինձ թվում է ուղղակի տուփն ա փոխվել, բայց հոտերը նույնն են, ընդհանուր առմամբ շատ լավն ա լվալու գել, փոքր չափի, սրանք այնքանով են հարմար, սրանք կամ ես լինում ա, որ ինքս էլ նվեր եմ տալիս, կամ լինում ա, որ մի քիչ սիրուն բացեմ, չգիտեմ նվիրելու եմ, թե ինչ եմ անելու, կամ ես եմ, որ հերթը ինձ հասնում ա, եթե ոնց որ այն որ պահի տակ շատ արագ ինչ որ մեկին ինչ որ մի բան պետք ա նվիրես, ժամանակ չունես, չգիտեմ, օրը կիրակի ա, փակ ա ամեն ինչ, ուզում ես մի փոքրիկ մի բան նվիրես, այտենց այդ ժամանակ ձեռքիս տակ որ լինում ա, նվիրում եմ, բայց եթե չէ, ես ինքս մեծ սիրով եմ օգտագործում, էլի։ Ընկերներ, մի րոպե։ Ոնց ա բացվում էս ընկերը, եղբայր, նենց են արել, որ բացես էլ չփակվի երևի, որ էլ չնվիրես ուրիշին։ Ա, հեսա լավ։ Օ, էս շատ եմ փոքրացել, սենց փոքր չէր մի ժամանակ, կարգին չափերի էր, սենց էս իսկականից ճամփորդական սենց պուճուրիկ, քձիբի բան են արել։ Մի ժամանակ կարգին այս չափի էր լինում, հələ մի քիչ էլ ավելի մեծ, սիրուն բաներ էին։ Էս ինչ ա, դեմքի կրեմ, 30% արևապաշտպան, չեմ էլ տենում, ոնց որ թե sun protection, արևապաշտպան ա, 30%-անոց, ասում ա չի երևում դեմքի վրա, չի զգացվում, Hydra Boost Complex After Sun Serum, էս արևից հետո ա, իսկ սա Hydra Boost After Sun Cooling Shower Gel, էս լողալու բան ա, լողանալու համար shower gel, փրփուր, օճառ, այնքան հոգնած եմ, բառերը չեմ գտնում, ներողություն, բայց ընկերներ, սա ա։ Okay, էս այսպես, ամեն ինչը փոքրացնում են հիմի, գները բարձրացնում են, նվերները, եթե նվեր պիտի տան, փոքրացնում են, սենց պիժամա վերջապես գտա մի հատ, պիժամա շորտիկ ա սա, մեծ չափերը չկային, բոլորը շոքել են, պիժամաները սենց կանթիկով պիժամա էի փնտրում, ինձ թվում է այս մեկը բացելու եմ, էս ճիշտն ասած, որ ճիշտն ասեմ, մամայիս համար եմ վերցրել, դրա համար ուզում էի լավը լիներ, մի հատ շատ լավ որակի տեսա, շորտիկները կային, որ սենց բան էին, կարճ էին, էլի, շատ-շատ կարճ էին, այդքան հարմար չէր լինի ինձ թվում է, էս ինձ թվում է լավ ա, լավ լայն ա, սենց, ու սենց, հուսամ շատ մեծ չի, այս շատ մեծ, օ, այս շատ մեծ ա լինելու, պիտի մի համար փոքր, չի կարել, այս շատ մեծ ա, կյանք կներես, պիտի ֆայմեի այնտեղ բացեի, փոխել այս հարկավոր, բայց ոնց կարող ա լինի, լավ, չգիտեմ, բոլորը XS չափներ, Primark-ը դուրս չեկավ տեսականին ինչի, էս որ զեղչ ա, երևի սաղ գնել են, ինչ են արել, չեմ իմանում, մեր մոտ կոնկրետ տեսականի չկար, մենակ փոքր չափեր էր, ինչ կար փոքր չափեր, մեկ էլ ինչ էր, XS, 2XS, S, հիմնականում էդ էր, XL չափը չկար, L կարող ա մեկու մեջ հայտնաբերեիր, 2XL вообще չկար, եթե գտներ, ուրեմն հերոս էիր։ Այս շորը սրա լրիվ միշկավինա է, էլի մամայիս համար եմ վերցրել, ինքը միշկավինա է, սենց շատ սիրուն, ես մեծ հաճույքով էս կհագնեմ, ճիշտն ասած։ Էլի չափերի խնդիրներ կար, մենակ կրեմովին, հենց կրեմովին էր, բայց չափը մտածեցի, որ կարող է իրան չլինի, ավելի լավ։ Ես սիրում եմ, որ այս ամառային շորերը սենց երկար ու լայն են լինում, չես շոկում տենց, տենց կիպ որ չլիներ, էլի։ Դրա համար սենց վերցրի։ Այն մեկի գույնն էլ շատ հավանեցի, բայց այս նրա չափը չկար, 46-ն էր ամենա, ոնց որ թե ամենամեծը 46 է, 3 հատիկ էր մնացել կամ 4 հատ, մի հատ 44 էր, երկու հատ 46 կամ 3 հատ 46, 4 հատիկ էր, այդտեղ ուրիշ չկար։ Էստեղ եկեք մի հատ սենց կուպալնիկ եմ վերցրել իմ աղջկա համար, Մինի Մաուսով, սրա այս զրթիկը էսի էլ չկար, կուպալնիկներն էլ էին տարել բոլորը և գնացել են ծով լողալու, էս ակսիոնից վերցրի, ընկերներ, ակսիոն դրա համար էի գնացել։ Էս մի հատիկն էր մնացել, էն էլ սենց իրարից անջատված վիճակում, ուրիշ չկար։ Կային որ առանձին էր, առանձին չէի ուզում, սենց էի ուզում, որ երեխեն հանգիստ իրա համար ֆրֆռա։ Էստեղ մի հատ սենց բլուզ, էլի իմ աղջկա համար, ընկերներ, ամառային։ Սկիզբն ու վերջը չգիտեմ, հա, սենց է։ Թեթև ջինսային գրպաններով 5-ից 6 տարեկանի, չէ, էսի 6-ից 7 է, մի քիչ մեծոտ եմ վերցրել, որ համոզված լինեմ կլինի հագով, էլի։ Սենց։ Հետևը շատ սիրուն է, հետևը այս սենց ռեզինկա է։ Նայեք։ Այսպես։ Տանենք էլ տեսնենք։ Ու մի հատ էլ սենց շորիկ, ամառային, թեթև, բամբակ։ Հագնես, վազես, ճաշը թափես վրեդ, կեղտոտես ու տենց կեղտոտ վազես։ Էս էլ սենց, ընկերներ։ Մի հատ նորություն էր, սենց շոկոլադ, էս ակսիոնից եմ վերցրել։ Ոչ մի անգամ չենք փորձել։ Տեսնեմ ինչ է։ Ու ինչ կա ակսիոնից։ Ակսիոնից մի հատ սենց կոնֆետ, մի տուփ։ Փոքր տուփեր են մեջը, առանձին, առանձին։ Մրգային կոնֆետներ են, գիտեք, երևի։ Ու պիտի լինի սենց կրեմ, էս շատ լավն էր, շատ էի հավանել անցած անգամ, ավելի քան L'Oréal-ը։ Ինքը 95% Պրովանսի, Ֆրանսիայի Պրովանսի այդ հատվածի կրեմ է, այսպես ասած, ու Botanical Care։ Մի խոսքով անցած անգամ շատ-շատ էի հավանել սա։ Մի հատ և վերջ։ Այսքանն էր, այո, այսքանն էր։ Ակսիոնի գնումներս արժեր, ինչքան էր։ 11 եվրո 51 ցենտ։ Այն մյուսը չի տվել, թե այն մյուսի կտրոնը չտեսա, այն մյուսը կարող է դրել եմ պայուսակս, կտրոնը ստեղ չի։ Այսքանն էին իմ գնումները այսօրվա համար, սիրելի բարեկամներ։ Շորը շատ եմ հավանել, բայց շատ-շատ եմ հոգնել։ Եթե հասցնեմ, ուզում էի գնայի Զարա, այդ կողմ չգնացի էլ։ Մտա, այն ինչ էր անունը այդ, Պրիմարկում, մնացի Պրիմարկում, բայց դե, որը չհասցրի, դեռ երկար չհասցրի, ուզում էի, կմնա հաջորդ անգամ, որը որ մնացի, էս էսպես, ամենաշատը էս շորն եմ հավանել, չգիտեմ դուք ինչ եք կարծում, բայց իսկական ամառային շոր է, հագած է շատ սիրուն, հələ եկեք ես հագնեմ, իմ վրա կպատկերացնեք ոնց կլինի։ Մտածում եմ, ասում եմ, փոքրը որ կար, փոքրն էլ վերցնեմ իմ համար։ Փոքր, փոքր ասելով, մի ռազմեր փոքր պիտի վերցնեմ, էլի, այնց չի որ շատ, էսի էլ որ շատ ուզեմ, կարամ էլի հագնեմ։ Մի քիչ էս մասն ա մի համար մեծ։ Ու սենց, բայց գրպաններ որ լիներ, էլ ավելի ցնցող կլիներ, բայց դե գրպաններ չունի։ Սենց չգիտեմ երևում ա թե չէ, բայց հագուած շատ սիրուն ա, մինչև սենց ընդհանուր որ տեսքը երևա, ոնց որ երևա։ Այսպես, այսքանը ընկերներ։ Ձեզ պաչիկներ եմ ուղարկում, լավ մնացեք, կհանդիպենք արդեն վաղը։